Ողջ հայ ժողովրդի ճակատագիրը։ Այս պահին ներկայացնեմ անցնող մտավորապես 1.1 կես օրվա ընթացքում ռազմաճակատներում տեղի ունեցած մարտական գործողությունների թվական ծոցանիշները։ Ինչպես գիտեք, մենք նշել ենք, որ այսօր շատ ծանր մարտական գործողություններ են ընթացել Հյուսիսում եւ Հարավում, հատկապես Հարավում հակառակորդը փորձել էր լայնացնել հարτσակում իրականացնել օգտագործելով մեծականակ զրահտեխնիկա, օգտագործելով հրետանի եւ փորձել էր ռազմաճակատի գիծը ճեղքել։ Ծանրու համառ մարտից հետո հակառակորդի առաջ խաղացումը հնարավոր եղել կասեցնել պատժվելով նրան մեծ կորուստներ։ Ուրեմն միայն մարտական գործողությունների բուն մարտի ծեվողությունը անդադար մարտի ծեվողությունը եղել է 6-ից 7 ժամ դրանք բավականին ծանր ու դժվար մարտեր են եւ հասկանալի է որ այս ամենն ինչը հեշտությամբ չի տրվում մեր զորքերին այս ընթացքում ընդհանուր արմամբ հակառակորդը կորցրել է շուրջ 2300 անձնակազմ միայն անցնող օրվա ընթացքում մոտավորապես 440-ից 450 զինծառայող կամ նաև ոչ զինծառայող հասկանալի ու մի նկատի ունեմ ահաբեկիչներին մոտավորապես 800-900 վիրավոր է տվել հաջողվել է խոցել միայն այսօր մարտի մեջ մտած մոտավորապես 45 զրահтехնիկը այսօր մեր զորքերին հաջողվել է նաև մարտի մեջ չմտած երթ ու երթի ընթացքում կամ այլ process-ի ընթացքում գտնվող շուրջ Ուտ 9 տասնյակ զրահтехնիկա խոցել հերառդ գրագով։ Զաննախատի բաջողություն պիտի համարենք։ Այսօր հնարավոր է եղել խոցել միայն այսօր 10-ը ԱԹՍ։ Ընդհանուր առմամբ մենք ԱԹՍ-ների խոցումը կազմում է 113 միավոր հակառակորդի ԱԹՍ-ների մասին է խոսքը։ Հակառակորդի ընդհանուր զրահтехնիկայի կորուստը արդեն կազմում է 250 միավոր։ Միայն այսօր խոցվել է 3 Սմերջ կայան։ Այսօր խոցվել է 3 ինքնաթիռ։ Այսօր խոցվել է մեկ ուղաթիր հաղարակորտի։ Ահա այսպիսի ծանր մարդեր են մղվում Հիսուսի եւ Հարավի ուղությամ՝ մեզ զորքեր ծաբերում են աննախադեպ քաջություն, հմտություն, գրագիտություն եւ չեն նահանջում, կասեստում են հաղարակորտի դժվար, մեծ, մեծ թափ ու մեծ քարակային խտություն ունեցող հարցակումները։ Ահա այսպես է ընդհանուր իրավիճակը։ Օրվա ընթացքում մենք բարբերաբար ներկայացնում ենք առանձին դրվակներ մարտական գործողությունների, առանձին հաջողություններ, բայց հավատացեք, մարտերը ունենք այնքան թեժ են, իրավիճակն այնքան ցանր է հաջող լինում, որ ամփոփիչ տվյալները մենք ստանում ենք բավականին ուշ եւ չենք էլ կարողանում զուգահեռ էսպես օրվա ավա ավարտին ինչ որបាន ամփոփել վերջնական ցուցանիշներով։ Այս բան այս կանը